իրավիճակ նաև երեք այ աղել, երբ հերթական անգամ հաստատղտավորված արտենտրամաբանությամբ Տավուշում տարածքներ են զիջվել և զիջվել են կրկին հանուն ոչինչի։ Չնայած այն ամբողջ քարոշչությունը, որ իշխանական խմբակը փորձում է իրականացնել, որ ինչ որ բան են շահել, բայց բառացիորեն հերթական նվաստացումն է եղել, հերթական զիջումն է եղել, և դրա դիմաց Հայաստանի Հանրապետությունն ու հաշվորդը չի ստացել ոչինչ։ Եվ այդ ֆոնին ես պետք է անկեղծ լինեմ, մենք նաև քննարկում ենք հանդիպումը լինել չլինելու մասով, բայց ունենք ուղիղ պարտավորություն ձեզ հետ, անչափ կարևորում ենք ձեզ հետ անմիջական շփումը, անմիջական կապը, դեմ-առդեմ շփումը, ձեր կարծիքների լսելը, տեսակետների փոխանակումը, քննադատությունը, առաջարկները, ու անչափ կարևորում ենք նաև այդ ֆոնին այս հանդիպման իրականացումը։ Գիտեք, որ իսկապես բարդագույն իրավիճակ է ստեղծվել մեր երկրի շուրջ։ Տավուշի մասով նորից եմ կրկնում, հերթական զիջումն է իրականացվում հանուն ոչինչի, և պետք է հասկանալ, որ սա վերջնական զիջումը չի։ Տրվել են խոստումներ ժամանակին այս իշխանական խմբակի ղեկավարի կողմից, որի երկրորդ փուլը այսպես կոչված անկլավներն են լինելու, և հերթական զիջման փուլն էլ տեղ անլինելու, որը ուղղակի անթույլատրելի է, մեր երկիրը դարձնում են մի ամբողջական անկլավ, շրջապատված ոչ բարեկամական երկրներով։ Ու առհասարակ, մեր երկիրը այս պահին այնպիսի իրավիճակում է, որ իր սահմանների շուրջ խնդիրների զատ, այս իշխանությունների վարած քաղաքականության արդյունքում ինքը դարձել է թատերաբեմ ավելի մեծ խաղացողների բախման համար։ Եվ եթե պատերազմից հետո երկու հիմնական բան պետք է արվեր, ապա այդ հիմնական բաներից մեկը պետք է լիներ թույլ չտալ արտաքին խաղացողների հետաքրությունների բախումը մեր հողի վրա և տարածաշրջանում չիզոլացվել։ Բայց հիմա մենք տեսնում ենք, որ երկուսն էլ միաժամանակ տեղի են ունենում։ Մենք տեսնում ենք, որ Արևմուտքի և Ռուսաստանի հետաքրքրությունները բախվում են հենց մեր երկրի վրա։ Եվ մենք նաև տեսնում ենք, որ առանձին գործողությունների արդյունքում, ինչպիսին օրինակ ապրիլի 5-ի վերջին տեղի ունեցած հանդիպումն էր Միացյալ Նահանգների և Եվրոպական Միության հանձնաժողովի ղեկավարի հետ, տարածաշրջանում տարատեսակ արձագանքներ են ունեցել, մասնավորապես և Իրանը, և Ռուսաստանը, այլ չեմ ասում Թուրքիան և Ադրբեջանը, կարելի ասել, այսպես կոնսոլիդացվել են արտաքին խաղացողների տարածաշրջանից դուրս մղելու տրամաբանության։